Չկա նման բան, ոչ ես, ոչ հայրս, ոչ մեր ընտանիքս որևէ մեկը ինչ-որ անձնական հարց չի լուծում։ Եթե մենք անձնական հարց լուծելու լինեինք, 4 տարի առաջ ոչ կվերադառնայինք, հանգիստ մեր համար, որտեղ ուզենք կլինեինք, համ այսպես ասած մեր գլուխը հանգիստ կներ, համ էլ սրանց գլուխը հանգիստ կներ, այնպես որ դատարկ խոսակցություններ են, դրանք նման բան չկա, ոչ մի հավակնություն չկա։ Այսօր մենք ունենք կոնկրետ խնդիր, երկիր ենք կորցնում, ու սրա համար ենք պայքարում կողքից ինչ-որ այս մեկի ունքը դուրս չգալի, այս մեկի մազը, այս մեկը 10 տարի առաջ ցենց ասել, ինձ ասել, որ ցափեք։ Այսինքն լավ չեմ հասկանում հարցը։ Քաղաքական հաշվարկներ այս ամենում ինքներդ չունեք։ Ես անձամ, որևէ պաշտոնի չեմ հավակնում, եթե մեր շարժումը հաջողի, ես չեմ պլանավորում, չեմ ուզում որևէ պաշտոնի անցնել, ինչ վերաբերում է քաղաքապետի ընտրությունների, քաղաքապետի ընտրությունները մյուս տարի սեպտեմբերին է, ես դրա շուրջ քննարկում չեմ ունեցել, ոչ ընտանիքում, ոչ ֆրակցիայի հետ, ընդհանրապես ոչ մի բան։ Քոչարյան, ամեն դեպքում ոստիկանությունը այսօր ավելի կոշտ ու ագրեսիվ է իրեն դրսևորում, սա հատուկ հրահանգված է, ինչ եք ասում։ Կարծում եմ այո, հատկապես կարծում եմ իրանք մի քիչ նեղվել էին, ավելի շուտ իրանց ղեկավար է, այդ խելագարը մի քիչ նեղվել էր հրապարակից հետո, երբ որ չկարողացավ, որ երկրի նախագահներ, Չեռնագորիայի նախագահին չկարողացավ պաշտոնական մուտքից ընդունի ու ինչ-որ ետնամուտքով ընդունել, կարծում եմ դրանից շատ անեղվել և հնարավոր այս կնելի, որ հանգավորած լինի։ Պատգամավորներին թույլ չտվեցին մտնել ներս, հակա իրավական է այսպես ասած, այսում Հայաստան դաշինքի նաև պատգում է մխմբակ։ Չգիտեմ ինչ խնդիր են իրանք լուծում, էլի սրանով, այսինքն մենք ասում ենք, ժողովուրդ, այս թուղթը ուզում ենք հասկանալ ձեր դիրքորոշումը, չընդունելու իմաստը ո՞րն է, որ պատգամավորը մտնի, լսի կարծիքը այդ մարդկանց, ինչն է, ու կարելի ասել երևի իրանք մի կողմից հասկանում են, որ այդ թղթին ասելով ոչ կոնկրետ ոնց որ թուրքի պիտակ են ունենում, մյուս կողմից էլ համաձայնվելուց ասում է, որ եթե համաձայնվեն մեր հետ այս թղթի մասով, ինչ որտեղ դեմ են լինելու իրանց այդ գլխավոր խելագարին, դրա համար այսպես մի գուցե գտել են ամենաճիշտ տարբերակը սա, բայց սա փաստացի նշանակում է փաստորեն չհամաձայնվել դեպի հետ։ Կարծում եք ինչ պետք է փոխվի։ Տեսնում ենք, որ միաժամանակ նաև արագ գործընթացներ են տեղի ունենում, Նիկոլ Փաշինյանը հանդիպումներ է ունենում արդեն ժամանակակից ամրազատման հանձնաժողով, այս ներծվել փող վարչապետերն են հանդիպում, այսինքն այս գործողությունները ինչ կարող են փոխել։ Կոնկրետ չենք մտնելի, երևի ավելի սիմվոլիկ բնույթ հակրում, բայց այն խնդիրը, որ մենք դրել ենք, որ գանք ու հասկանանք իրանց վերաբերմունքը, մեծ հաշվով այս ոստիկանական այս իրանց գործելավոճից էլ պարզա, այն խնդիրը, որ մենք դրել ենք, այսքան հասկանում ենք, որ իրանք մեծ հաշվով ուրեմն համաձայն չեն այս ամեն ինչ հետ, իսկ թե ով այն իրանք ստացվում դրանից հետո, որ համաձայն չեն այս թղթին, դրա գնահատականը Թոքտամեն Հարությունյանը։